ki հիվանդանոցում բժշկի քիթ տնօրեն բժշկի քիթն է կոտրում, մեկ այլ հիվանդանոցում պարեստապետը տնօրենի քիթն է կոտրում, նոր տենդենց է, որի մասին չենք խոսում, ինչն է բերում այս խնդիրներին։ Նմանատիպ վարչագծի դրսևորումը ընդհանրապես ընդունելի չէ ցանկացած ոլորտում, նամանատ այնպիսի ինտելիգենտ մասնագետների կողմից, ինչպիսին են բժիշկները և առողջապահության ներկայացուցիչները։ Ինձ թվում է դա ժամանակի արդի, ժամանակի հավելյա դրսևորումներն են, և ամեն մարդ հեղափոխական շարժումը կամ ազատության զգացումը, որ ունի, ինչ-որ ձևով դրսևորում է իր կողմից, խոսքերում է նմանատիպ միջադեպերի մասին։ Ինչ վերաբերում է ոլորտի պառակտման, որ ինչ-որ հիվանդանոցներ, ինչ-որ կոռուպցիոն ռիսկեր են գտնվում կամ տնօրեններ համում տնօրեններ նշանակվում, ճիշտ ասած մենք մեր հասարակական կառույցում մի քիչ հեռու ենք նմանատիպ հարցերից և միջադեպներից, ի դեպ, բայց ինձ թվում է դա դրա մեջ առողջ կորից կա այն իմաստով, որ հայտնաբերվում են կոռուպցիոն սխեմաներ, հայտնաբերվում են ինչ-որ կոռուպցիոն երևույթներ, որոնց գնահատական է տրվում, և հույսում եմ, որ ժամանակ հետո նաև փաստացի կապացուցվի նմանատիպ դեպքերը։ Ճիշտ է, առողջապահության նախարարը այդ պայքարի առաջամարտիկն է, բայց ճիշտ ասած, ես ավելի շատ ուզենայի, որ ոլորտի խնդիրները ավելի մեծ ուշադրություն դարձնի ընդհանրապես, հա, չնայած ավելի մի քիչ այնպես հայտնաբերման և քննադատությունների կիզակետում գտնվելու պրոցեսը, դա ինձ թվում է խանգարում է իրան ավելի կենտրոնանալու գլխավոր և կարևոր հարցերին, որոնք անհապաղ որոշումներ և բարեփոխումներ են պահանջում հենց առողջապահական ոլորտում։